Ազգային ժողովը մայիսի 29-ին ընդունել է Հայաստանի Հանրապետության և Եվրոպական ներդրումային բանկի միջև ֆինանսական պայմանագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ Ֆինանսական պայմանագրով նախատեսվում է իրականացնել Սիսիան-Քաջարյան ճանապարհահատվածի շինարարության ծրագիրը։ Ծրագրի ֆինանսավորման նպատակով բանկը Հայաստանին տրամադրելու է 236 միլիոն եվրոյի վարկ։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդատյանը կառավարության նիստին ներկայացրել է նոր որոշման նախագիծ, ըստ որի պետական մարմիններին պետական ոչ առևտրային կազմակերպություններին անշարժ գույքը տրամադրվելու է վարձակալության կառավարության սահմանած կարգով։ Վարձատրությունից ստացված վճարներն ուղղվելու են պետական բյուջե։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ արձագանքել է։ Սա արվում է ֆինանսական հոսքերը կարգավորելու, կառավարումն ավելի արդյունավետ դարձնելու համար։ Կառավարության որոշմամբ ռազմաուսումնական հաստատություն ավարտած և Պաշտպանության նախարարության համակարգում կամ ԱԱԾ սահմանապահ զորքերում սպայական պաշտոնների նշանակված սպաները այսուհետև կկարողանան բնակարան ձեռք բերել հիփոթեքային վարկավորմամբ պետբյուջեի միջոցների հաշվին։ Շահառու սպան մոտավորապես 35 միլիոն դրամ գումարի չափով կարող է բնակարան կամ առանձնատուն ձեռք բերել Երևանում կամ մարզում։ Նախագծի հիմնավորմամբ գործող ծառայողական բնակարաններով ապահովման համակարգը արդյունավետ չէ։ 2025 թվականի ապրիլ ամսվա ընթացքում ավարտված հսկողական աշխատանքների արդյունքներով վարձու աշխատողի չձևակերպման դեպքեր արձանագրվել են ընդհանուր առմամբ 70 հարկ վճարողի մոտ, իսկ տուգանքի չափը կազմել է 49.5 միլիոն դրամ։ 3 և ավելի վարձու աշխատողների չձևակերպման 20 դեպքով 20 հարկ վճարող տուգանվել է 35 միլիոն դրամով։ Տվյալները փոխանցում էին պետական եկամուտների կոմիտեից։ Բնական աղետներից իրական վնասը հաշվի առնելով առողջապահության, կրթության և մատակարարման շղթաների վրա բացասական հետևանքները տարեկան միջինում կազմում է մոտ 2.3 տրիլիոն դոլար ամբողջ աշխարհում, ինչը մոտ 10 անգամ ավելի բարձր է, քան ուղղակի տնտեսական կորուստները։ Այս մասին հայտարարել են ՄԱԿ-ից։ Բնական աղետների հետ կապված ռիսկը գնալով ավելի ու ավելի է դառնում համակարգային սպառնալիք ֆինանսական կայունության համար համաշխարհային մասշտաբով։ Իրանը կարող է 1 տարով դադարեցնել ուրանի հարստացումը, եթե Միացյալ Նահանգները համաձայնի չեղարկել հանրապետության սառեցված ակտիվները և ճանաչի խաղաղ նպատակներով հարստացման նրա իրավունքը։ Միացյալ Նահանգները բազմիցս ասել է, որ Իրանի միջուկային ծրագրի վերաբերյալ նոր համաձայնագիրը պետք է ներառի հարստացման դադարեցում, որը կարող է օգտագործվել միջուկային զենք ստեղծելու համար։ Իրանը շարունակում է պնդել, որ նման զինատեսակներ ստեղծելու մտադրություն չունի։ Ուկրաինան գտել է նոր ուղի Միացյալ Նահանգներից հեղուկ բնական գազ ստանալու համար։ Վառելիքը Ուկրաինա կմտնի ռևերսային եղանակով Բուլղարիայի, Ռումինիայի և Մոլդովայի տարածքով։ Այս տարբերակը թույլ կտա օրական լրացուցիչ ներմուծել մոտ 3 միլիոն խորանարդ մետր գազ։ Առաջին մատակարարումները կարող են սկսվել հունիսին։ Եթե մատակարարումները շարունակվեն հոկտեմբերից հետո, Ուկրաինան կարող է մինչև տարեվերջ գնել 700-ից 800 միլիոն խորանարդ մետր ամերիկյան հեղուկ բնական գազ։ Մասկը հեռանում է պետական պաշտոնից։ Իլոն Մասկը հայտնել է Թրամփի վարչակազմում հատուկ պետական ծառայողի պաշտոնում աշխատանքի ավարտի մասին։ Խոսքը կառավարության արդյունավետության դեպարտամենտի նախագահի պաշտոնի մասին է։ Այն պայքարում է անարդյունավետ ծախսերի դեմ։ Միլիարդատերը նշել է, որ շնորհակալ է Թրամփին ոչ արդյունավետ ծախսերի դեմ պայքարի հնարավորության համար։ Անհանգիստ է հայկական Facebook-ը, օգտահաշիվները ջերխմբեր են անհետանում կամ առանց հիմնավորման արգելափակվում։ Ընդ որում նույն խնդիրը նաև Instagram-ում կա, որը հիշենք միևնույն ընկերության սեփականությունն է, այսինքն համակարգային մետա-պրոբլեմ է։ Գնալով ավելի մեծ թափ հավաքում, ժամանակին դա միայն Facebook-ի խմբերում էին մարդիկ գրում, երբ որ սերվերային խնդիր կա, չի կարա տևի 24 ժամից ավել։ Նրանք կոպցնում են միլիարդավոր դոլարներ, թե գովազդների առումով նրանց բաժնե տոմսերի ակցիաների գներն են գնում։ Այնպես չէ, թե խնդիրը միայն մեր երկրում է նկատվում, անհասկանալիորեն տարածաշրջանն է թիրախավորված, պնդում են մասնագետները։ Առաջացած լսեցին, որ խնդիր կա բնավ, երկու տարբերակ առաջ քաշեցին, առաջինը գուցե մասսայական հակերային հարձակում ա եղել, որի ընթացքում ոնց որ միացել է այսպես կոչվող մետա ինքնապաշտպանականը, երբ որ ինքնապաշտպանականը միանում, օրինակ ինչ որ մեկը ուզում է դրա պրոֆիլը գողանա, Facebook-ը նկատում է
տարբեր գաղտնաբարերը հավաքում եւ այլն, Facebook-ը բլոկավորում է այդ պրոֆիլը, ինքը պաշտպանում է։ Ուրիշ տարբերակներ կա, որ խնդիրն դիացիա։ Ինչ անել, երբ սեփական օգտահաշիվը դառնում է անկառավարելի, այսպես ասած, ձեռքից գնում է։ Մեդիա մասնագետներն առայժմ միայն առաջարկում են անընդհատ մուտք գործելու կամ գաղտնաբար վերականգնելու փորձեր չանել։ Ուշադիր հետևել էլեկտրոնային փոստին, հատկապես թե ով է ձեզ նամակ գրում։ Ի դեպ, մեդիա փորձագետները նաև տեղեկացնում են, որ Facebook-ում ինչ-որ փոփոխություններ են նկատում մեր ազգային հերոսի Մոնթե Մելքոնյանի խնդրի հետ կապված։ Ասում են, թե տպավորություն ունեն, քաղաքականությունը փոխվել է, զանգվածային հակագրոհներն արդյունք են տվել։ Դե գոնե հիմա կտրուկ չի փակում էջերը, երբ մեր հերոսի անուն ազգանունն ենք գրում կամ նրանից լուսանկար հրապարակում։ Հայաստանում կրիպտոարժույթների միասնական կանոնների ներդրման անհրաժեշտություն կա, այս մասին ազգային ժողովի նիստում հայտնել է Կենտրոնական բանկի փոխնախագահ Արմեն Նուրբեկյանը։ Կրիպտոակտիվների թողարկմամբ եւ առևտրով զբաղվող ընկերություններից կպահանջվի բացահայտել սեփականատերերի մասին տեղեկատվությունը եւ համապատասխանել նվազագույն կապիտալի պահանջներին։ Միաժամանակ կպարզեցվեն կրիպտոարժույթների թողարկման ընթացակարգերը, ինչը կօգնի խուսափել մի շարք ռիսկերից։